Ինստումա Սամվել Սևադան ներկայացնելու կարիք չկա Facebook-ի հայացանը համենայն դեպս։ Սամվել Սևադայի արվեստանոցն ասա, այստեղ գալիս են երեխաներ, Սամվել Սևադան իրան սովորացման նկարել ու ապրել։ 505 տարեկան երեխաներ։ Այսինքն ով իրան երեխա, հա, ես մեծ հաճույքով կգամ նկարել սովորեմ, որովհետև ես միշտ ուզել եմ նկարել, բայց միշտ չեմ կարողացի նկարել, միակ նկարած բանը եղել է միշտ հայուհի։ Բացի նրանից, որ այստեղ երեխաները սովորում են նկարել, այստեղ նաև շատ լավ մթնոլորտ է, ինչքան ես կարողացի զգամ, ես տնավարի էլի, ասենք ես շատ շատ ուրախ կլինեի, եթե մանուկ ժամանակ այսպիսի մի հնարավորություն լիներ, որ ես կարողանայի գա այստեղ հաճախեի, սովորեի, ինձ թվում է այսպիսի հաստատություններ, այսպիսի նախաձեռնություններ մենակ պիտի ողջունվեն ու աջակցվեն ու հաստատ դա պիտի պետությունն էլ պիտի դրան աջակցի, որովհետև ես ասել, որ դու միշտ ուզածդ ժամանակ կարող ես գալ անկախ քո տարիքից եւ Facebook-ի իմ ընկերներն էլ, չնայած իմ ընկերները շատ են, միանգամից եթե որոշում 5000 հոգի ընկնելու կան, ես ասում եմ, այստեղ տեղ չլինի, բայց հերթով կարող են գալ։ Հա, հերթով թո կան friend request-ան ու գան։ Հա, գան, ես նկարեմ բոլորին, հյուրասիրեմ լավ թեյով, լավ սուրճ, մեկ-մեկ լավ բաներ եմ եփում, պատրաստում։ Ինչ ես սիրում ես։ Օրինակ ասենք լավ պատրաստում եմ բան, բեֆստրոգանով։ Հա, շատ դժվար է։ Կոնյակով են ցանում։ Ամեն ինչով, սարկում եմ, այնպես որ մարդիկ շատ, իմ ընկերները շատ են սիրում։ Ասում են, որ չի, բայց ես համոզված եմ եւ հայտարարում եմ ամենայն լրջությամբ, որ մեր Հայաստանի բնական սնունդը շատ լավն է։ Հələ որ լավն է, իհարկե բաներ կա արդեն փչացած։ Դե լավն է, եթե հանքարդյունաբերության այդ բաները թափոններով չկեղտոտեն, ասենք ջուրը, չգիտեմ, այդ հողը, ամբողջ ընդերքը, օրինակ Սյունիքի մարզում հափանում մասնավորապես, այնտեղ հեչ լավ չի էլի այդ ամեն ինչը։ Ես օրինակ այս վերջերս թունավորվել էի ժենգյալով հացից։ Հանքերը դիտարկվում են որպես մեր երկրի գերակա շահ։ Չէ, ես չեմ։ Այսինքն դա պիտի պատկանի մեր երկրի գերակա շահը, պետք է հայտարարենք, որ դա մարդն է, որովհետև հիմա բոլորը, ովքեր որ ժամանակին խորամանկ են եղել կամ խելացի, տենց ասենք, խորամանկս որն է, մարդը խելացի եղել, հողեր առել, սարեր են առել սեփական։ Հիմա գնում ես սարերի վրա, ուզում ես նկարչությամբ զբաղվես, գալիս ես ասում, այս սարն իմն է, այս ծառն իմն է։ Ո՞նց է քոնը, ասում ես բոլորին է, չի՞։ Չէ, իրենն է։ Եվ հիմա ինչ է, մոդա է դարձել, բոլոր այս սարերը քանդել են, հանք են ման գալիս, ոսկու հանք, մետաղական հանքեր են ման գալիս, ամբողջ Հայաստանի փորը բացել են, սենց որ գնում ես վախենալու ես, զարմանում ես, թե ես ինչ ա կատարվում։ Դե մեր նման երրորդ աշխարհի երկրներն են, էլի միայն։ Մենք ոչ կարա, մենք ոչ իրենց փուճուրի երկիրը քանդեն։ Մեր տունը սկսվում է մեր դրան, այդ փալասից դեպի ներս, դրանից դուրս մենք չենք պատկերացնում։ Հա, ու հələ մնացածը ասում են մերը չի, կարան քանդենք, փճացնենք, վարիտանք, ամեն ինչ անեն, դե այդպես երկիրը չեն պահի։ Եվ գնալով ավելի վատ, այս նոր զերունդին էլ չենք կարողանում կարգին խելք սովորացնենք, որ այս երկիրը պետք է պահել։ Մենակ այն ցույցանողները, որ այն երեխեքը, որոնք որ այգում այդքան 2 ամիս, 3 ամիս տարապեցին, չէ՞, մի անգամ զանգեցին ինձ, ես ասի երեխա ջան, ի՞նչ անեմ, մի հատ ցուցանդես բերեմ բացի, մանկական ցուցանդես, եւ մեզ սարերով գրել են այգին մերն է, տարանք այդ ցուցանդեսը բացեցինք սիրուն բան, մեկ էլ միս օր ինձ համապատասխան մարմիններից կանչեցին, ի՞նչ էին ասում, հրավիրեցին, չէ, բայց քաղցր էին ասում, էլի, հա, բա պետք չի, մի քանի դես բան, ի՞նչ կարի, ինչի, որովհետև այդ ովքեր որ այնտեղ բուտիկներ ունեն, նրանք էին երևի սովորացրել սրան։ Այսինքն այս երկիրը այտենց է, մենք պետք է հասկանանք, որ այտենց երկիր չի դառնալու, այդ ձևով չի կարելի աշխատել մարդկանց հետ, պետք է մի քիչ համեստ լինեն, շնորհքով լինեն, հիմա ով որ պետ է, նաշալնիկ է, կարծում եմ, որ ինքը ամենակարող է, վերջ։ Ես Լոս Անջելեսում մի անգամ ախպերոս հետ գնացել էինք բան Լոս Անջելեսի քոլեջը, իրանց դրա պարկինգում մեքենայով կանգնած էինք, մեկ էլ տեսանք քաղաքապետը մեքենայով եկավ, քաղաքապետը, ոչ ավել, ոչ պակաս, որին մենք հերոսացույցով էինք տեսել, դուրս եկանք մեքենայով, իրան ցույց տվեցինք, որ կարող եք մեր տեղը կանգնել, որ հիմա իջել է այդ մարդը, ինչ շնորհակալություն է հայտնում, ինչ գլուխ է տալիս, պապկեն ձերքը, ասում է, գիտեք ինչ կա, ես ճիշտ ասած եկել եմ դասախոսություն կարդամ, ես ձեր տեղը չէի կանգնի էլի, բայց ստիպված եմ, որովհետև ուշացել եմ, բան։ Այն մարդը ասացի, կանգնի, այ ցավ տամ, այստեղ լներ կգան մեզ մի քիչ ժամ առաջ ծեծելով կհանեն շպրտային դուրս, որովհետև քաղաքապետը կամ չգիտեմ ով պետքա գա այդտեղ կանգնի, որ պետք է գնա մի բան ուտի կամ այդքան մեղավոր չի քաղաքապետը, այդքան մեղավոր չի ղեկավարը, ինչքան մեղավոր են իր շուրջը այդպես այն արածողները,
այն որ նույն կերակրամանից են օգտվում ու ասենք իրանք ստեղծում են այդպիսի վիճակ, եթե բերես նույնիսկ Դալայ Լամային դնես այդ պրեզիդենտ, մի երկու տարի հետո տակը Բենթլի կդնեն, կապական են վերջին ձևի ու վсё, ու դու չես ունենա այլ սուրբ նախագահ։ Պետք է արգանդից դաստիարակել, ոչ թե այդ մարդիկ պետք է գան այսպես դերը։ Որտե՞ղ դպրոցներում էլ, դպրոցներում էլ այդ բանը ապական վատ չէ, մենք կարծում ենք տեսնում ենք։ Դպրոցնա, դպրոցնա։ Ես հիշում եմ որ մենք որ դպրոց, ես որ դպրոց էի գնում, իհարկե տարիները շատ արագ թռան, բայց ու շատ արագ էլ մարդիկ փոխվեցին։ Մեր ժամանակից բան չկա, որ դասատուները, մենք գիտենք թե դասատուները զուգարան չեն գնում, չէի մտածում որ նրանք մարդ են, որին կարելի է, ասենք, փող հավաքել դասարանով տանել տալ դասատուն։ Հա, դասատուն ինչ որ մի հատ բարձր ինստանցիա է, էլի։ Դրա համար հիմա պետք է երեխեքին այդպես փոքրուց դաստիարակել, որ նրանք նորմալ մարդ մեծան։ Եթե դու ավարտել ես ինստիտուտը, դու ծանոթ ունես, դու չես կարա դպրոցում գործի ընդունել։ Մի քանի օր առաջ ընտրությունների օրը մայիսի 6-ին առավոտ ես գնացել այդ եղատուն, կանգնել էի լուսամուտից դուրս էի նայում, մեկ էլ տեսա մի հատ բան եկավ, մարշրուտնի մեքենա եկավ, միջից մի 6-7 հատ պարարկին իջացրեցին, տարիքով կանայք, իջան, սենց մի կերպ բան եւ այլն։ Պես տատիկները կանգնեցին, կանգնեցին, մեկի դրանցից մեկն ասեց. Տղեկ ջան, ու մի մենք գնանք թե սպասեն։ Ալի փողը դիտակ տվեք գնանք էլի։ Հա։ Ինչ ասենք, որ այդ մարդիկ հասկանան, որ ինչի ես ծախում, ցավը տանեմ քեզ 10,000 կամ 15,000։ Չի հասկանում ժողովուրդը, հասկանում, իրան մեղադրելի։ Շատ լավ հասկանում։ Չէ, ես համաձայն չեմ, Սամվել, ժողովրդին մեղադրելի չի։ Կաշառակերը նստած այնտեղ, պաշտոն ունի, չէ՞։ Հա։ Կաշառակերը։ Հիմա ժողովուրդը գնում է, իրան կաշառքը տա։ Կաշառքը տալիս է։ Հա։ Որ իրան երախոհն էլ, այն երախոհն, որ համալսարան ամեղ լավ երախոհ է, սովորել է 5 տարի ման։ Այդ երախոհն գործի տեղավորի, որ նորից դառնա կաշառակեր, որ լավ ապրի նրան ոման։ Դե վերջի հաշվով մենք սա ասենք ժողովուրդ, ուրեմն մենք ենք անում։ Արևելյան այդ մուսուլմանական այդ կաշառատու այդ մտածողությունը պետք է վերցնել դնենք մի կողմ, մեր երեխեքին նորմալ դաստիարակենք, ազատ մարդիկ լինեն, որոնք ամեն մեկ իրանց ընտունակությունների չափով բանով կարողանան այս երկիրը ոտքի կանգնեցնել։ Բայց այսօր ես ինչ որ տեսնում եմ, բավական անհույս վիճակ է։ Այս ընտրությունները նկան ինձ ապացուցելու, որ առայժմ առաջիկա 5 տարիներում, եթե մենք այդպես խորհրդարան ունենք, էլի ուրեմն նշանակում է առայժմ ամենից դրվատը։ Եկեք զբաղվենք մի ուրիշ բանով, մի ուրիշ ձևի փորձենք։ Հիմա էլ տենց հաստատվի, մենք չենք կարա դուրս գանք գլխով պատին խփենք, չէ՞, մեր գլուխները կվնասենք։ Ուրեմն դա պետք է արվի ինչ-որ մի ուրիշ ձևի, ասենք արվեստագետները, գրողները, բոլոր են մարդիկ, որոնք որ կազմում են մտավորականության այդ հատվածը գիտակից, իրանք պիտի իրանց գործերով, իրանց գործունեությամբ փոխեն մարդկանց գիտակցությունը, որովհետև եթե մարդը ինքը իր մեջ, իր գիտակցության մեջ հեղափոխություն չարեց, ինքը չի կարա հեղափոխություն անի դուրսը։ Չես կարա, դու ոչ մի ձևի չես կարա պահանջես հանդուրժողականություն, ասենք, հասարակությունից, եթե դու ինքդ քո տանը, քո այլախոհության հանդեպ, քո ընտանիքի անդամների հանդուրժողականություն ձեռք չես բերի։ Իսկ մենք զբաղված ենք համատարած դրանով։ Մենք երբեք չենք ասում մենք հայերս, մենք ասում ենք «էս հայերը»։ Ինչի՞, մենք էլ ենք, չէ՞, հայ։ Ես եմ հայ, դու ես հայ, ու ամենքս ունենք մեր բաժին պատասխանատվությունը։ Ու եթե երկիրը սենց վիճակում է, ես գտնում եմ, որ մեղավորը ամեն մեկը։ Ես հանդուրժում եմ այն մարդուն, որը որ ինքը հասկանում է, որ ինքը սխալ է, ու փորձում է ուղղվել։ Ես դու ասում ես ինձ հանդուրժի, ես գլխիդ խփեմ, դու ինձ հանդուրժի, ես քո գլխին խփեմ, դու ինձ հանդուրժի։ Ոնց հանդուրժում, ախր չի կարելի այդպես։ Այդ բառը սխալ է, այդ բառը պետք է անել։ Չէ, տոլերանտությունը, տոլերանտությունը ինքը մի քիչ ավելի ուրիշ իմաստ ունի, դա նշանակում է ասում։ Ես կասի ավելի շուտ թողին ինձ ասի, որ ոչ թե հանդուրժը, թողին ինձ ասի, որ ներողամիտ է, էլի։ Դա ես կհասկանամ։ Դե բար չունենք, էլի չունենք այդ բառը, ուրեմն այդ հատկությունը չունենք, Սամվել ջան։ Եթե մենք չունենք որևէ բառ, ուրեմն մենք չունենք այդ հատկությունը։ Հիմա բռնել փորձում են ամեն ինչ թարգմանել։ Բարկա որ թարգմանվում է, չէ՞, ուրեմն դա մենթալ մեզ մոտիկա։ Իսկ այն բառերը, որ չեն թարգմանվում, մեզ մենթալ մոտիկ չեն։ Այ դրանց հանդեպ պետք է ցուցաբերել նաև տոլերանտությունը։ Օրինակ ասենք կարոտ բառը անգլերեն կարող է ասել։ Ցավը տանեն։ Չէ, կարոտը անգլերեն կարող է ասել։ Ավելի պարզ հստակ բան է, չէ՞, որ մենք դիտենք։ Դե ասում են I miss you։ Դե ասում են ես քո կարիքն ունեմ, բայց կարոտ չի դա։ Կարոտը ավելի խորն է, չէ՞, ավելի խորը գնացող հետաքրքիր կարծիք։ Դե կարոտը իր մեջ պաթետիկա է պարունակում, որովհետև կարոտը ինքը արդեն պաթետիկ է։ Ինքնախորտանգման product է կարոտը մի քիչ, էլի, որովհետև դե ասում են I miss you, ես իրանք ասում են I miss this։ Չէ՞, սա կարիքը ունեմ։ Համել ասում են I miss you։ Արդեն բառը հասարակ դառավ, էլի։ Համատարած էս թարգմանության բանը, բումը ինձ թվում է լիքը բան փչացրեց, լիքը բան։ Դա գրեք, պետք է հարստացնեն մեր լեզուն։ Հա։ Ոնց որ ժամանակին ինքերան, ինչ որ լինելու ինքերան կլինի։ Ոչ մեկի ասելով չի,
Ոչ է դուգանքները որ հիմա բռնեն ասենք լեզվի տեսչությունը կա ինձ դուգանի ասի թե ինչի՞ է այդ բառն օգտագործում այն մարդ այդ բառը եկել է հարստացնելուց եթե դա ընդունվում է այն կողմից եթե ինքն քիմ կստավերվում է ուրեմն այդ բառը կայացել է իմ համար մենք չենք ասում դա դարձնենք փողոցային լեզվով խոսանք բան եւ այլն բայց բառը կան որ եթե ինքը սահուն ընդունվում է ժողովրդի կողմից նշանակում է այդ բառը կայացել է կարելի ընդունել դա կարող է լինել նաեւ օտար բառ ինչպես որ մեր լեզվում լիքը օտար բառեր դարեր ընթացքում եկել մտել է Հիմա մենք բարարանները որ բացում են նայում են, բարձվում է մկրատը հայերեն չի, մածունը հայերեն չի, պարսկերենա մկրատը։ Իսկ ես չեմ եմ բռնում մկրատ բառը իր գործողության հետ կապված, ինչի, եթե մկրատը ուրեմն պետք է մկրտի, չէ՞։ Հա, էդ եմ ասում էլի, բայց եթե չի մկրտում էլի մկրատը, ինքը կտրող է։ Հա, հա։ Ու ինքը կարա կտրի չլինի կամ չգիտեմ ինչ, բայց մի խոսքով ուզում եմ ասել, որ օտար բառը, օտար լեզվի, երբեմն կարելի հանգիստ օգտագործել, պետք չի դասալ, օրինակ ռուսները շատ լավ լիքը վերցնում են անգլերեն հիմա բարեր գերմանական բարեր կան որ ռուսները հանգիստ վերցրել են դարձրել են ռուսերեն շատ սիրուն ուսքի չեն էլ մտածում չեն էլ տնքում որ դա ռուսերեն չի օգտագործում են հիմա ժամանակին ինչ անի Տոլստոյն էլ օգտագործել ոչ մի խնդիր չկա այն ժամանակ ֆրանսերեն բարերը այն ժամանակ ֆրանսերեն էր մոդա ռուսական ազնվական դասակարգը ֆրանսերեն էր խոսում իրաց տներում իսկ ռուսերեն չէին էլ խոսում որտեղ ամոթ էին համար ռուսերեն ավելի ռամիկ լեզուր հա ռամիկներ լեզուր իսկ բանը հիմա անգլերենն է դարձել ինձ ես ոչ խնդիր չունենք էլի քանի որ դու երեխաներով ես զբաղվում այսինքն դու շատ շնորհակալ գործ ես անում առաջին հերթին երկրորդն էլ երևի որ անում ես երևի հույս ունես որ մի բան կփոխվի Գեղարվեստի ակադեմիան ավարտեցի Եկա գնացի Աբովյան քաղաք։ Ուհ։ Որտեղ այն ժամանակ մենք Գյումրիից տեղափոխվել էինք արդեն տնով, բայց ես Երևանում ուսանող էի։ Հենց ավարտեցի գնացի Աբովյան քաղաք, որտեղ արդեն իմ ընտանիքս ապրում էր, ապաս ինձ սովորացրեց, ասես գնա Ռայկոմի առաջի քարտուղարի մոտ գործուզի։ Դու ես ես խալ տեղ ավարտում էլի։ Դու գնամ քաղսովետ, գնում եմ Ռայկոմ։ Դե Ռայկոմը քուսակցական։ Հա։ Մի խոսքով գնացին ճայնացան, որ ես որ խալ տեղ ես եկել, բան վերջը, բայց հետո իմացա ինչ գործես։ Հանձնարարություն տվեց, արեցի, շատ դուրն եկավ, դասեց տղա ջան, ասա ինչ ես ուզում, ասեցի, մի հատ նկարչական դպրոց բացեք աշխատեմ։ Ինքը զանգեց մշակույթի նախարարին, ու նույն օրը գնացի հրաման տվեցին ինձ նկարչական դպրոցի տնօրեն, 25 տարեկանում սկսեցի աշխատել։ Եվ մինչև հիմա աշխատում եմ երեխեքի հետ։ Այսինքն դա իմ աշխարհն է։ Դա մի հատ մի բանը, որտեղ ես երբեք չեմ մտածում, թե ինչ խոսամ երեխեքի հետ, որ դաստիրակ են իրենց։ Ես դրա մասին չեմ մտածում։ Ամեն ինչ ինք իրան է ստացվում։ Ամեն ինչը շատ ավելի ազատ ինքերի վրա։ Երեխեքի հետ խոսում եմ իրանց լեզվով։ Խիստ հետևողական եմ, որ երեխեքը կարդան, հատկապես գեղարվեստական գրականություն։ Նույնիսկ ես ոչ թե ուղղորդում եմ հատուկ թե ես գնացեք, արդեն գիտեմ այդ տարիքի համար, որ տարիքին ինչա պետք որ կարդան։ Արդեն գիտեմ, ասենք 14 տարեկանը պետք է իհարկե Կոնսմոդե Քրիստո կարդան, որ թերեսականության ոգին էլ մտնի մեջը։ Կամ ասենք արկածային գրադարանը սկսի կարդալ, որ ժամանակին մենք կարդացել ենք։ Ես հիշում եմ, ես դպրոց ավարտեցի, սովետական միության ժամանակ ինչ որ համարվում էր համաշխարհային գրականություն այն ժամանակ։ Ես կարդացել եմ։ Հա, ես էլ շատ շնորհակալ եմ սովետական համաշխարհային գրականությունը կարդացել։ Եվ ես եկա Երևան, Երևանը չէի տեսել, առաջին անգամ եկա Երևան, տեսա զարմացա, որ դա քաղաք կա, էլի դա լրիվ տարբեր է, էլի Գյումրիից, դե Գյումրին այն ժամանակ ինչքան էլ որ լավն էր, բայց բավական գորշ աշխատավարական քաղաք էր, էլի չնայած արվեստը այն ժամանակ էր ծաղկում Գյումրիում։ Ունես տաղանդավոր նկարիչներ կան, զարմանալի բան է, այդ պայմաններում ո՞նց են դες նկարում, այդիշ մտածողությունա, ինչ պոետներ կային։ Եվ Գյումրին այդպեսի քաղաք էր։ Կոնտրաստների քաղաք է Գյումրին։ Շատ զարմանալի։ Իմ դասատուն կար Հակո Պանանիկյան, ֆանտաստիկ նկարիչ էր։ Այսինքն այն դաստիրակությունը, որ Հակո Պանանիկյանից, Մինասից ու շատ շատերից, Քոչարից, որի կողքը շատ շատ եմ նստել, տարիներ շարունակ, Սկվազնյակ առավոտ շուտ գնում էի, որ Քոչարին խոսացնեի, ու լսեի, թե ինչ է խոսում։ Լևոն Ներսիսյանը, հետագայում Հրանտ Մաթևոսյանը, որի հետ շատ մոտ եմ եղել, Խորեն Աբրահամյանը, իմաստուն մարդիկ բոլորը։ Հա, մարդիկ են մարդիկ։ Մարդիկ, որոնք իմաստուն են, որոնցից կարելի էր անընդհատ լսել ու սովորել այդ բաները։ Եվ հիմա իմ երեխեքիս հետ ես դա խոսում եմ, գիտակցում եմ իհարկե, որ եւ բոլորը կարող են հիշել, թե ասենք իրանց դպրոցում որ դասատուններ, որ իրանց վրա տպավորություն էր թողնում, հա, որին հետո ամբողջ կյանքում չեն մոռանալու։ Այսինքն այդ բանը, եթե մի քիչ ուսուցիչը գիտակցի այդ մոմենտը, որ ինքը հիշվելու է, եւ ո՞նց է հիշվելու,
երեխեքի ճիշտ կբարում։ Դե հիմա ամբողջ հարցը նրանում է, որ ուսուցիչներ չունենք։ Ուսուցիչներ շատ լավ ուսուցիչները գնացել են, լավ ուսուցիչները, ասենք այն մեծերը արդեն էլ չեն աշխատում, իրանց գործից հանել են, իրանք ոչ մեկին պետք չեն, ջահելներ են եկել, որոնք որ ընդհանրապես ոչ մի հոգևոր բազա չունեն։ Դպրոցներում չկան տղամարդ ուսուցիչներ, կրթված տղամարդ ուսուցիչներ, որոնք որ տղա երեխեքի հետ պետք է աշխատեն, տղամարդկություն դաստիարակեն։ Դպրոցներում համատարած կանայք են աշխատում, հիմնականում։ Դպրոցում կարող է մի հատ ուսմասվար կարող ալնի տղամարդ։ Կարող ուսմասվար լինի, կամ ասենք պահակ լինի, կամ ասենք աշխատանքի ֆիզրուկը։ Ֆիզրուկը, բան ամենաշատը։ Բայց ասենք օրինակ ես հիշում եմ գրականության դասատուն կիներ, ֆիզիկան, բան, քիմիա, բոլորը տղամարդիկ էին, որոնցից տղամարդկություն էինք նաև սովորում։ Դե որովհետև դպրոցը ինչ է, դպրոցում նորմալ չեն վարձատրում։ Տղամարդը այսօր վարձությամբ ընտանիք պահողը տենց է, չէ՞, ավանդական տղամարդն է փոխտում բերում։ Ինչ փող կարա դպրոցից տուն բերի տղամարդը, դրա համար էլ չի գնում։ Այդ նույն տղամարդը կարող է գնա այդ նույն վարձատրությամբ, միտեղ ասենք մի խանութում կամ ռեստորանի դուռ բացի փակի, բարձրագույն կրթությունով գլուխ գովալով, կամ տաքսի քշի, որ ասես թե հատուկ ես եմ ինչ փող անստանում, չէ՞։ Այդ մարդը այդ վարձատրությամբ կարա դասատու էլ աշխատի, չէ՞, չի գնում, որտեղ դասատուի աշխատանքը հարգելի չի։ Բայց նույնիսկ չի որ վերցնում են ու չի գնում։ Դպրոցում գործի տեղավորվելը բավականին բարդ է։ Ես ունեմ ծանոթներ, որոնք որ ասենք ունեն մասնավորական դասընթացներ, որ բարձրագույն հատկապես ոտ էլ չի։ Ուղղակի դե մեր մոտ sense է, միչեր միտեղ չտաս փող չտաս, քեզ գործի չեն վերցնում, չէ՞։ Ասենք մանավանդ ինչ որ այդպիսի կառույցներ ու որտեղ որ սեփականություն չի, այլ ասենք ինչ որ պետական կառույց է։ Գործի են ընդունում կաշառքով։ Ինչո՞վ ես դա բացատրում։ Ինչո՞վ են բացատրում, համակարգն են սնում։ Համակարգը սնելու համար սկսվում է այդ ամեն ինչը տեղից, այսինքն համակարգը սնուցում է մանկապարտեզում երեխա ընդունելուց, կաշառք տալուց։ Մեր ժողովուրդը մեծ հիվանդ իգնասիրություն ուներ։ Նորից եմ կրկնում, դու տարիքով փոքր ես, չես հիշի, բայց սովետական միության ժամանակ ես լավ հիշում եմ, ես երիտասարդ էի, որ մենք լսել չենք ուզում, որ հանկարծ մի հատ ուրիշ ազգ տղամարդ գար այստեղ, ասենք հայ աղջիկներին դաժե մի հատ ուրիշ ձևին նայեր, բայց այսօր ի՞նչ է կատարվում, Երևանը դարել է սպասարկող, ի՞նչ է, մեր երկիրը դարել է հյուրանոցներ, լիքը ջահել տղեկը, մտնում ես հյուրանոցներում ծառայողներ են աշխատում, մտնում ես ռեստորանները, հազարավոր ռեստորաններ կան։ Առաջ Երևանում 15 հատ ռեստորան գիտենք, մատների վրա կարող ենք հաշվել։ Ու լավ էլ բավարարում։ Այսօր ռեստորանները չեն բավարարում։ Սարսափելի շատ մեծ թիվը գնում է ջահել տղեկը սպասարկում են, աղջիկները ուրիշ սպասարկման կետերում են սպասարկում, պարզան չի մասին եմ ասում։ Ցավոք սրտի։ Ինչի՞ պիտի տենց լներ։ Բա մեր իգնասիրությունն ու՞ր մնաց։ Չունենք իգնասիրություն, նշանակ որ չունենք, ուրեմն չպիտի խոսանք մեծ-մեծ։ Ես ասացի բերեք բան անենք Հայաստանում, բերենք սկսենք բան էլիտար կրազներ ծախեն, որ քշեն իրար վրա, որտեղ այդ մեքենաները հսկայական, որ ամոթա լսի քաղաքի մեջ այդ ջիպերը չի կարելի քշել, այդ ջիպերը որսի համար է ու քշում են նշում ես վայրենի ձևով իրար վրա, ոչ մեկը ներողամիտության նշույլ անգամ չունի իրան մեջ, որ ասի, որ մեր ճանապարհտան, եւ դրա համար այդքան զոհեր, այսքան մարդ ունեմ ավտոյի տակ, դրա համար պետություն կա, չէ՞։ Պետությունը պետք է կանոնակարգի նման բաները բոլոր, ավտոների հոսքը դեպի ես երկիր, պետությունը պետք է բոլոր բաները կանոնակարգի, ինքը պետք է իմանա քանի հատ բարձրագույն կրթություն ունի, այս պետությունը քանի հատ ինստիտուտ է պետք, որ քանի բարձրագույն կրթություն, քանի կոշիկ մաքրող, եւ բա դրա համար են թվերը, չէ՞, ինչի համար են ծրագրերը կազմվում, պլանավորվում, բանկեր գոյություն ունեն, այդքան փողը մտնում ես երկիր, ի՞նչ է լինում այդ փողը, բա ժողովուրդն ինչի՞ էսքան քյասի, եթե այդքան փողը մտնում է, որպեսզի ամեն ինչը կանոնակարգ են, քանի այդ վարորդը պետք, քանի այդ գիտնականը պետք, այդ գիտական ինստիտուտները ինչի են սա փակել կամ փակման եզրին են, ու երկիրն ինչի՞ էս վիճակի մեջ, դրա համար գոյություն ունի պետական համակարգ, իրանք պետք է անեն, այդտեղ չի։ Դե հիմա նորություն չի, որ այդ պետական համակարգը չի աշխատում, ես ասում եմ ուրիշ ինչ կարանք անենք, կարանք մենք ինչ որ բան անենք, թե մենք կարանք ընդհանրապես մենք ժողովուրդը բացատրում ենք, ասում են ժողովուրդը չի ուզում, էլի գնում են նորից, այդքան խոսալուց հետո այս անգամ ես պետք է ի պատիվ մեր այդ նույն համակարգի ասեմ, որ թույլտվություն կար ազատ էր, էլ պետք է ճիշտ ասենք, պետք չի ուրանալ, հերոստացույցը այս անգամ շատ ազատ թույլ են տալիս, որ ընդդիմադիրներն էլ խոսան, պետությանն էլ հայ են, ժողովուրդը գնացեք կաշառքը վերցրեք, այդ որ ասում են, չգնացեք կաշառքը վերցրեք, բայց ձեր սրտով բանարեք
քվյարկի դես քիչամ ունեմ տամ այդ տելևիզորը ջարդեն ի՞նչ ան նշանակում գնացեք վերցրեք կաշով հետո դու չասես դու պետական նոր պետական պետական անվտանգության քարտուղարն է ինքը ո՞նց կարող է դες բան ասի քարտուղարը հիմա այս մեր թակավորները են թե ինչեր են չգիտեմ իրանք ինձ թվում է պիտի մի օր սկսեն լսել մեզ Այսինքն ծաղրատուներ էին պահում, որոնք ոչ ճշմարտություն թակավորի էին։ Թող լինեմ ես ծաղրածու, թող լինեմ ես ծաղրածու։ Ես էլ թող լինեմ, դեմ ծաղրածու են կոկանք, էլի ծաղրածու։ Հա, բայց ասենք իրանք պիտի մի օր զարթնեն, պիտի մի օր զարթնեն, չէ՞։ Ես չեմ հավատում, որ կան վատ մարդիկ։ Ես կարծում եմ, որ մարդիկ կան, որոնք որ ասենք ինչ-որ մոլորությունների մեջ են, կամ իշխանությունը ինքը արփեցնող բան է։ Ինքը կարա մարդու գիտակցությունը բթացնի, կարա զգոնությունը քնացնի։ Ու ես մտածում եմ, որ երևի շատ շատերը այդ համակարգի մեջ մտնելով, ոնց որ ես բերեցի Դալայ Լամայի օրինակը, ասենք որ կարան իրան էլ փչացնեն, ես մտածում եմ, որ այդ մարդկանցից շատերը հնարավոր է իրանց բնույթով լավ մարդիկ են, ուղղակի իրանք ոնց որ ընկել են այդ համակարգի մեջ ու այդ համակարգն է իրանց փչացնում։ Իրանց տանում է, տանում է։ Մի հատ նուրբ մոնետ կա դեռ։ Այդ պատտվողները, այդ մանկլավիկները, այդ հայի շողոքորթությունը, ախր դա հայինը չի, դա ասենք դա այն շողոքորթությունն է, որ դու շողոքորթել ես ճշնամուտ, որ քեզ չսպանի։ Ոչ մեկին չեմ ասում, գիտեք ինչ, դուք վատ եք, դուք վատ մարդ եք։ Չէ, ես ասում եմ դուք վատ եք աշխատում։ Լավ աշխատեք։ Ուրեմն ասես, մարդկանց մի մասը, ասենք մենք արվեստագետները, այսպես կոչված մտավորականները, մտավոր աշխատանքի բառը այնքանը վարկաբերում է, որ համաչում ասի։ Մենք մեր աշխատանքի շնորհիվ տարիների ընթացքում աշխատում ենք, նկարում ենք, գրում ենք, ստեղծում ենք, երաժիշտները նվագում են, ստեղծում են մի հատ հեղինակություն, ճանաչում են ձեռք բերում, չէ՞։ Բայց մնում են աղքատ։ Հիմա իսկ այն մարդիկ, որոնք որ փող են աշխատել, լավ կուտակել են, բայց ոչ անուն ունեն, ոչ պատիվ, իրանց համար այնտեղ փողերը լավ վայելում են, ամեն ինչ ունեն, հետո գալիս է ժամանակ, իրանք ուզում են այդ փողը ծախսեն, հեղինակություն ձեռք բերեն նաև։ Մեկը հեղինակությունն է փորձում փողի վերածել, մեկ իր փողը ուզում է վերածի հեղինակության։ Եվ ասենք մարդիկ դիմում են, գնում են, դառնում են բան, ազգային ժողովի դեպուտատ, որ նստան այնտեղ, փող են ծախսում, ամեն մեկը համոզված են, 1 միլիոն դոլարից պակաս որևէ դեպուտատ չի ծախսել։ Անձեռնմխելիություն։ Անձեռնմխելիություն ունի, դա չի ասում։ Հա, ինչ ասես անում։ Հա, ինչ ուզենա կանի, այդ 5 տարին գոնե, ինքը փակ անձեռնմխելի է։ Կամ ասենք նաև դա օգտվում է շատ ու շատ բաներից վերջի վերջում։ Լիքը բաներից օգտվում։ Հա, բայց քյասիպ չեն, չէ՞։ Ես քյասիպ երկրում։ Եթե դու կարում ես 1 միլիոն 10 որ դառնաս դեպուտատ, այդ քու ինչին է պետք է դեպուտատ լինելը։ Լոնդոնի քաղաքապետը հեզանիվով գործի է գնում։ Շատ հանգիստ։ Մարդը համ ոչ նամակուր բաու իրա չափով ամեն մարդ իրա չափով հա ամեն մարդ իրա չափով ասենք ավտո չի քշում բարոր չի պահում ինքը ամեն առողջ է զգում իրան չէ ցանի վաշում ես մեր անխիժները ինքնաթիրը եթե նստեն միտեղ գնալու ցանկաց բանով չգնան VIP սրահում չնստեն VIP սրահը եթե դու գնում ես մոսկվա տոմսն արժի 350 դոլար VIP-ը վարժի 2500 դոլար։ Դուք պատկերացնու՞մ եք Ամերիկա գնալուց ինչ փողեր արժի։ Ու դա իմ հաշվին, բոլորի հաշվին։ Այո, պետական բյուջեի հաշվին, նրանք ման են գալիս ամբողջ աշխարհը։ Աստված ասում է, որ մեր ազգը, մեր ժողովուրդը, մեր երկիրը լավը լինի։ Ու համերաշխ ամենակարևորը, եթե մենք համերաշխ լինենք, ոչ մեկ մեզ չի կարա ջարդի։ Շատ ապրեք։ Ինչ ուզում ենք անենք, մենակ պիտի համերաշխ լինենք։ Չէ՞։ Շնորհակալություն։ Քեզ էլ շատ մերսի։